Ես ամի բանկ պատվի եմ քարսրս, խմես կեզ լավ կզգես։ Բայց ինչ լավ տեղ ա։ Հա, ես միշտ էստեղ եմ գալի, շատ հանգիստ տեղ ա։ Էստեղ մենակ մեծ մասամբ արտասահմանցիներն են գալիս, փոքր է, բայց լավն ա։ Ես երբեք սաստեղ չեմ եղել, ինձ սովոր ա, չգիտեմ ինձ ոնց պահեմ։ Հանգիստ, սովորական, ոնց որ միշտ, զգում եմ, որ լարված ես։ Հա, տեն շատ ես գացվում։ Ձերքի հետ հանգիստ ո՞վ, հանգիստ նստի, կիրտ խելոք աղջիկ ես, ասատ գիտես քեզ ոնց պահես։ Հա, գիտեմ, բայց չգիտեմ ինչի անկախ ինձնից մի տեսակ լարվում եմ։ Լավ, մի լարվի, հանգստացի, հիմա մենք ուտելու բան կպատվիրենք, սոված ես չէ, չասես չէ։ Հա, դե ուզում ես սկզբից գինի պատվիրենք, ծնունդա չէ, պիտի շնորհավորեմ քեզ գինիով։ Հա, ես ավելի լավ հյութ խմեմ, թե չէ, թե գինի խմեմ, այսօր տուն չեմ հասնիալ։ Դե լավ, ոնց կուզես, քեզ հյութ, ինձ գինի, ես գինիով քեզ կշնորհավորեմ։ Շնորհակալ, մեզ որևէ քաղցր հյութ ու գինի։ Պապասել էր միշտ գինի խմում։ Տանը մի հատ շատ մեծ բաժակ ունեինք, միշտ այդ բաժակով էր գինի խմում։ Մեկ-մեկ պապի կսել էր այդ բաժակով խմում։ Տան պատի մի հատ մեծ կոտոշ կար, որ ինչ-որ առիթ էր լինում, պապաս այդ կոտոշը իջացնում էր, գինին լցնում էր դրա մեջ ու միջավարջ խմում էր, հետո էլ շրջում էր այդ կոտոշը, դնում էր սեղանին, որ տեսեք խմեցի միջավերջին։ Ես էլ ամեն անգամ ծափ էի տալիս, ինձ թվում էր այդ այնքան մեծ արարողությունը։ Գիտես, որ հորդ մասին խոսում ես, մի անգամից փոխվում ես, աչքերդ մի ուրիշ ձև են փայլում, պարտություն ես զգում, լրիվ ուրիշ աննա ես դառնում։ Ես շատ փոքր էի, բայց ոնց որ հիմա հիշում եմ, ոնց պապաս թուշս պաչած ու գնաց, մինչև հիմա իր շունչը զգում եմ, պապաս որ գնաց Ղարաբաղ, տատիկս ամեն օր ցերեկը գնում էր գյուղամեջ, մեկ-մեկ ինձ էլ էր տանում, գնում էին գյուղամեջում կանգնում ու պապային էինք սպասում, մինչև իրիկուն սպասում էինք, մեկ-մեկ տատիկս երգում էր, իր աչքեր թաշ չէին, չէ, չոր էին, բայց այդ երգի մեջ այնքան լաց կար, այնքան արցունք կար, այն ժամանակ էլ է այդքանը հասկանում, բայց հիմա արդեն ամեն ինչ ուրիշ ձև եմ ընկալում։ Հետո ձեռիցս բռնում էր, գնում էինք տուն, լավ, երևի ես ձանձրացնում եմ արդեն շատ։ Չէ, չէ, ինչ ես ասում, հակառակը, ով էլ այդ ժամանակ ապրել ա, այստեղ ա եղել, իր մաշկի վրա զգացել ա, իհարկե ազդում ա, գիտես, ես այդ ժամանակ մեծ աղջիկ էի, բայց որ ֆիդայի էր անցնում, երեխեքը հետևից վազում էին, շրջապատում էին, սկսում էին հարցեր տալ, կամ էլ որ տղաներից մեկը գնում էր Ղարաբաղ, ամբողջ թաղով սպասում էինք, միասին ուրախանում էինք, միասին տխրում էինք, մի ուրիշ էր։ Գիտես ինչն է հետաքրքիր, որ դու այսքան փոքր ես ու այդ ամեն ինչ շատ լավ զգում ես։ Ես շատ շուտ մեծացա, պապայիս ու տատիկիս կորցնելուց հետո մի տեսակ ամեն ինչն անց փոխվեց, ամեն ինչին սկսեցի
ուրիշ աչքերով նայել։ Պապիկիս հետ էլ էի կապված, բայց ես պապայիս ու տատիկիս մահը իմ համար շատ ծանր էր։ Հետո երբ որ պապիկս հիվանդանում էր, ես միշտ գնում էի իր համոտ նստում էի։ Ինձ անդադ թվում էր, որ հեսա ինքն էլ ա մահանալու։ Հետո մամաս, որ տեսնում էր, որ ես պապիկիս մոտ նստած եմ, միշտ գալիս ասում էր, մի քիչ երեխա եղի, մի քիչ խաղա երեխեքի հետ։ Բայց ես մնում էի պապիկիս մոտ նստած։ Ես պետք է անդադ մամայիս կողքին լինեմ։ Ինչ։ Վախենում եմ մամայիս մենակ թողնեմ։ Շնորհակալց։ Մի անգամ տատիս նստած փոխին ձեր սարքում, մամոս էլ չգիտեմ, ինչ-որ գործ էր անում, կոնկրետ չեմ հիշում ինչ։ Տատիս ինձ ուղարկեց մառան, որ գնամ մեղր բերեմ։ Որ տանդուրը բացեցի, որ դուրս գամ, պատի վրա այդ մեծ կոտոշը ընկավ ու ջարդվեց։ Տատիս չգիտեմ ինչի վախեցավ ու սկսեց ծնկներին խփելով ասել, վայերախուս բան չլինի, վայերախուս բան չլինի։ Մամասել ասեց, ոչ մի բան չլինի, ուղղակի թելն ա մաշվել, կոտոշի դրա համար էլ ընկավ ջարդվեց, դե հիմա ջարդվեց։ Բայց տատիս մի բան զգում էր։ Հաջորդ օրը եկան ասեցին, որ ուզում ես մի շարունակեն։ Եկան ասեցին, որ պապաս մահացել է։ Գիտես, այդ եղջյուրի կոտրվել, չգիտեմ, կարողա շատ փոքր էի, զգացմունքային էի, բայց ինձ թվում ա, այդ եղջյուրը հենց ընկավ, կոտրվեց այն ժամանակ, երբ որ պապաս վիրավորվեց Ղարաբաղում։ Չգիտեմ, նրա վրա ես ամեն ինչ ուղղակի իրար կապում եմ, բայց